Ողջույն ձեզ, ես Թադևոս Եդիգարյանն եմ, սովորում եմ Սայաթնովայ Հովհաննես Երաշտական Քոլեջում, Թարի բաժին, ժողովրդական բաժինը։ Եվ ես որպես սկսնակ մասնագետ ցանկություն ունեմ զարգացնել այս գործը՝ մեր մշակույթը, մեր ազգային մշակույթը, որը վերասման եզրին է։ Սակայն ինչպես աշակերտները, այնպես էլ իմ համակուրսեցիները չեն կարողանում պատշաճ ձևով շարունակել իրենց ուսուցումը գործիքների պակասության պատճառով։ Մենք ունենք աջակցության կարիք ժողովրդական գործիքների ձեռքբերման հարցում, ինչպիսինք են Թառը, Քայլ, Քամանչան, որոնք գտնվում են վերասման եզրին։ Դիմում ենք բոլոր աջակիցներին, ովքեր կարող են նպաստել մեր ազգային մշակույթի զարգացմանը։